Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման հանձնաժողովների գործունեության մասին կանոնակարգից բխում է, որ հետագայում երկու երկրների միջև կնքվելու է պետական սահմանի մասին միջազգային պայմանագիր։ Այս մասին ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նիստում հայտնել է փողվարչապետ Մհեր Գրիգորյանը, ներկայացնելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը։ Կանոնակարգը երկու երկրների փողվարչապետերի կողմից ստորագրվել է օգոստոսի 30-ին։ Փողվարչապետը հայտնեց, որ առ այսօր երկու երկրների հանձնաժողովների միջև կայացել է 9 հանդիպում և համատեղ ստորագրվել է 2 արձանագրություն։ Երևանում բարեկեցիկ հասարակական տրանսպորտ ապահովելու համար ծախսերը գնալով ավելանում են ու ամեն օր նոր գնված շարժակազմի հետ շարունակվելու են ավելանալ։ Այս մասին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ հայտարարեց Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, նա հայտնեց, որ Երևանի քաղաքապետարանն այս տարվա ընթացքում շուրջ 7.5 միլիարդ դրամ սուբսիդավորում է հատկացրել Երևանի ավտոբուս ընկերությանը։ Ավինյանի խոսքով այս տարի գնվել է 171 նոր ավտոբուս, 15 նոր տրոլեյբուսներ և պետք է շարունակվեն այդ ծրագիրը իրականացնել։ Ինչ ենք մենք խնդրում և առաջարկում, սիրելի երևանցիներ, նվազագույնը նոյեմբերի 1-ից, մենք խնդրում ենք, որպիսի դուք օգտվելիս տրանսպորտից, վճարման ընդամենը երկու եղանակ օգտագործեք, կամ մի եղանակը կամ մյուս, առաջին եղանակը 100 դրամ, 100 դրամանոց մետաղադրամ ունենալն է, որը որ ձեզ թույլ կտա մի անգամից սարքից օգտվելով 100 դրամ մետաղադրամը թողնել սարքի մեջ և օգտվել տրանսպորտից։ Երկրորդ տարբերակը, որը որ արդեն միասնական տոմսային համակարգի կարելի ասել նախնական մասնիկն է, դա հենց էլեկտրոնային տոմսն է, որը կարող եք գնել տերմինալներից QR կոդով և բայց անկեղծ ասած ամենապարզ և հասարակ մեթոդը հեռախոսից, սմարթֆոնից օգտվելն է, միայն Telcel-ում կա, պարոն Գրիգորյան, այս պահի դրությամբ միայն Telcel-ում առկա հնարավորությամբ։ Փրկարար արձառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են, Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վիոլիա ջրընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ Երևանի ջրամատակարարման բարելավման ծրագրի շրջանակներում Չինարարի կողմից իրականացվող աշխատանքներով պայմանավորված հոկտեմբերի 22-ին ժամը 10-ից մինչև հոկտեմբերի 23-ը ժամը 10-ը կդադարեցվի Երևանի Աջափնյակ վարչական շրջանի Սիլիկյան թաղամասի 1-ից 13-րդ փողոցների ջրամատակարարումը։ Ռուսական ուժերը գիշերը հարվածներ են հասցրել Խարկովի, ինչ հետևանքով զոհեր և վիրավորներ կան Կիևում ԱԹՍ-ների հարվածներից հետո դրանց բեկորները հայտնաբերվել են մայրաքաղաքի 3 թաղամասերում։ Ռումբերից մեկը խոցել է Խարկովի մարզի Նովոպավլովկա գյուղի առանձնատունն ամբողջությամբ ավերելով, այն Ուկրաինայի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնել է երկու զոհի մասին, նախնական տվյալներով Խարկովի վրա հարձակումներն իրականացվել են 4 կարգավորող օդային ռումբերով և Գրոմ M1 ռումբերով, հայտնում է Խարկովի մարզի դատախազությունը։